Մանուկյան ընկերությունը և ջազի հայկական ասոցիացիան Գյումրու քաղաքապետարանի աջակցությամբ ներկայացնում են Հայատ Ջազ։ Հայը ջազում, ջազը Բաքում։ Ջազի միջազգային օրվան նվիրված ջազի օրերը Գյումրիում։ Հայատ Ջազ 4x4 դիշես։ Հայատում։ Կայֆես։ Սկզբում սևամորտները ջազով պայքարեցին սեփական ազատության համար, հետո սպիտակները սկսեցին պայքարել ջազի համար։ Արդյունքում արդեն 1 դար աշխարհը ջազ է լսում։ Ջազը ծնվեց փողոցներում, ապրեց ակումբներում, Գյումրիում, սակայն ջազ լսում են հայատներում։ Ջազային համերգների հարթակների վերածվեցին Գյումրու թանգարանների բակերը։ Գաղափարը Մանուկյան ընկերությաններ իրականություն դարձավ ջազի հայկական ասոցիացիայի հետ համագործակցությամբ և աջակիցների շնորհիվ։ Ամեն ինչ սկսվեց ջազի միջազգային օրը շարունակվեց 4 օր, քաղաքն արթնացավ, 6 ու փոքրով շտապեցին թանգարան։ Առաջին կանգառը Ասլամազյան քույրերի պատկերասրահ։ Ինձ համար մեծ պատիվ էր, որ այս նախագծի բացումը մենք պետք է անենք Ռաֆալ Պետրոսյանի կվարտետի հետ։ Մենք գիտենք, որ ամսի 1-ին, 2-ին և 3-ին շատ լավ համերգներ են մեզ սպասվում, բայց բացման առաքելությունը մեզ տրվեց։ Առաջին անգամ եմ նվագում սենցտեղ, սենց փորձելը չէինք ունեցել հանգարանային բակերում նվագելու։ Ով բակ չեր իջել, պատշգամբից ջազ լսեց, Հայատ Ջազի ուզածն էլ հենց դա էր, առաջին օրը ոգևորեց, հանդիսատեսը որոշեց, 4 օրը շատ չէ, ջազը չի ձանձրացնում։ 4 օր ջազ ենք լսելու։ Տունն է գյումրեցիների համար։ Ջազ – это наше всё։ 1000 տեսակի հյուրու միջոցառում էր տեսել քաղաքի ամենահայտնի տունը, բայց որ Մալխասը ջազ նվագեր, դեռ չէր եղել։ Լավ լիսկավորվել եմ, լավ էներգիայի մեջ եմ։ Սենց ճարտարապետական հրաշք տեղ չէի նվագել։ Ձիթողցյանների տուն թանգարանի բակը մարդաշատ էր, տիրակալն ու բոլորին միավորողը ջազը։ Քարերի վրա կամ գետնին, աթոռներին կամ պատերին հենված, ազատ ինչպես սեփական բակերում ու հարազատ ինչպես մանկության հայաթում։ Մալխաս ջազ տրիոն ուրասես նվագել էր, այսպիսի միջավայր դեռ չէր տեսել։ Ստեղծագործ ներշնչող բնութագրում է Լևոն Մալխասյանն ու բացատրում, հենց այսպիսի միջավայրը պետք իմպրովիզացիա անելու համար։ Համարում եմ, որ մի 2-3 գործ ես նվագեցի այս վիճակից ելնելով։ Ձեզ համար սովորական է, ասում է, բայց սա ավելին է, քան Հայատը։ Հայատ Ջազի գաղափարն էլ սովորականներից չէ։ Համերգից հետո առաջարկները հնչում են պահանջի նման։ Համար ենք ավանդույթների սկիզբ, որ շարունակվի Գյումրիում։ Սա առաջինն էր, բայց վերջինը չլինի։ Սա հիանալի գաղափար է, ողջունելի և ուզում եմ, որ սա շարունակելի լինի։ Ջազի ենթուզիաստները շատանալու են և իրենց հայատներում են սկսելու նվագել։ Օր 3-րդ ջազ Իսահակյանի տուն թանգարանի բակում, նվագում է հայկական ջազի Չիկոն։ Արմեն Թութունջյանը Գյումրիում առաջին անգամ չէ, ջազ ակումբը կար, ինքնաճախ էր նվագում այստեղ։ Ակումբը չկա, բայց արգելքները ջազի համար չեն։ Ակումբային կյանքը համերգային գործունեությամբ փոխարինել է առաջարկում, հաշվարկներն էլ հստակ են։ Ամիսը 1 լավ համերգ, արդեն դա 12 համերգ տարեկան։ Բայց մինչ այդ, բայց երկնքի տակ, անձրևին անհաղորդ ու էներգիայի անսահման լիցքով ջազը հնչում Հայատ Ջազի 3-րդ կանգառում։ Հայաթում երբևէ չենք նվագել, առաջին անգամներ և հուսամ ոչ վերջին անգամը։ Մեծ ցանկությամբ եմ գալի Գյումրի և շատ սիրում եմ Գյումրի, շատ, անչափ։ Ինձ Գյումրին սենց ոգեշնչում է։ Հենց ջազն է ինձ բերում, սիրուն նախագիծ էի դեպ պիտի ասեմ, վերնագիրն էլ է շատ սիրուն ընդրված։ Ջազի թանգարանում ես ուզում եմ այնպիսի հախուռը, այնպիսի գեղեցիկ ջազ լինի, ինչպիսին Ջազի մտածողությունները, հախուռը ու գեղեցիկ։ Շիրազի մտածողության նման հախուռն ու գեղեցիկ ջազ մատուցեց Արմեն Հյուսնունցքարյակը նախագծի 4-րդ կանգառում։ Գյումրին ընկանել հեռու չէ ջազից, նախքան երկրաշարժը եղել է, գործում էր դիզերնակ,
ջազ նվագախումբը, ջազ բիգ բենդ նվագախումբը, որի ղեկավարը ես էի այն ժամանակ։ Անձրևը փորձեց խանգարել, բայց օրվա լույսը նվագեցին, արևը բացվեց ու հյուսնունցի սաքսոֆոնը ջազ երգեց Գյումրու արևոտ երկնքի տակ։ Սերտորեն կապված է երաժշտությունը բնության հետ, ստում է շատ ավելի լավ է, քան ցանկացած ուրիշ տեղ։ На моей памяти ничего подобного в Армении не было. Ես կանկատեսում եմ, որ դիվայլեմ գյումրեցիների ներկայության եւ սրտերի ջերմությունը, տենց էլ եղավ։ 4 օր գարնանային քաղաքում ամեն ինչ ջազային էր, Facebook-յան ուղիղ միացումներից ու նկարներից մինչև հոգեվիճակ ու մտածողություն։ Դժվար չէր, էլի են քանելու, գնահատեցին նախագծի հեղինակներն ու խոստացան, քաղաքը ջազին կապող բանալին կա ու կգտնեն։ Մեկդարյա երաժշտական ազատությունը խոչընդոտներ չի ճանաչում։ Ջազում խոչընդոտներ չկան, ջազը ազատություն է, ջազը որակ է, ջազը հոգեվիճակ է, մենք նախաձեռնեցինք, մենք արեցինք, ես սպասեք հաջորդ հայաց ջազին։ Այսպես քայլ առ քայլ ու կնդրիական ճկսովորի քաղաքը ջազ կլսի, ազատության համար պայքարից ծնված սերը բարություն կքարոզի առանց սահմանների ու ամբողջ աշխարհում, հայացներից մինչև համերգասրահներ։